1915 թվականի հայոց ցեղասպանության գլխավոր կազմակերպիչներից էր Էնվեր Փաշան։ Նա իր վախճանը գտավ Միջին Ասիայում 1922 թվականի օգոստոսին։ Դահչին գնդակահարեցին Հակոբ Մելքումովի հրամանատարությամբ գործող կարմիր բանակայինները։ Էնվեր Փաշան, թուրքական պետական գործիչ, գեներալ Իթիհադի պարագլուխներից, մասնակցել է իտալական և բալկանյան պատերազմներին։ 1913 թվականի հունվարին գլխավորել պետական հեղաշրջումը Թուրքիայում։ 1914-ից ռազմական մինիստր և եռապետության ամենաազդեցիկ դեմքը։ Հայոց մեծ եղեռնի գլխավոր կազմակերպիչներից մեկը։ Փախել է Գերմանիա։ 1919-ին հեռակա կարգով դատապարտվել է մահվան։ 1921 թվականին գլխավորել է հակախորհրդային բազմաչական շարժումը։ Մելքումյանի զորաջոկատի հասցրած ծանր հարվածները վճռական նշանակություն ունեցան Էնվերի բարոյական ու ռազմական սին հեղինակությունը պատվազերծելու գործում։ Շուտով Էնվերը Ավղանստանից համալրում է ստանում և վճռում տալ գլխավոր ճակատամարտը 1922-ի հունիսի 22-ին։ Բայց Մելքումյանն այս անգամ էլ նախահարձակ է լինում և դարձյալ Էնվերը փախչում է մարտադաշտից։ Հուլիսի 17-ին Մելքումյանի հրամանատարությամբ գործող հեծյալ բրիգադը անակնկալ հարձակումով գրավում է Դուշանբեն և գրոհում Էնվերի զորակայանի վրա։ Թուրքիայի նախկին ռազմական նախարարը դարձյալ կարողանում է փախչել։ Հայ հետախույզները շուտով պարզում են, որ ոչրագործ փախստականը Չագան կոչվող գյուղում է։ Մելքումյանը հրամայում է անմիջապես շրջապատել գյուղը։ «Մեզ հարկավոր է Էնվերը կենդանի վիճակում», քանի որ գործել է ծանր հանցանք և դրա համար պետք է կանգնի դատարանի առջև։ Այդ ավանտյուրիստը մեղավոր է իմ 100,000-ավոր անմեղ հայրենակիցների սպանության, բռնի գաղթի կազմակերպման համար, սակայն նա չի ստացել իր արժանի պատիժը։ Օգոստոսի 4-ին թեժ փոխհրաձգությունից հետո Էնվերն իր 100 ուղեկիցների հետ Օբի դարագյուղի մերձակայքում փորձում է անցնել աֆղանական սահմանը, սակայն կրկին շրջապատվում է Մելքումյանի գլխավորած կարմիր բանակայիններով և մարտի ժամանակ սպանվում։ Ցեղասպանության ենթարկված ժողովրդի զավակները այդպես վրեժխնդիր եղան ոչրագործներից։ Լարն եմ սիրում արնանման ծաղիկների ու վարդերի բույրը վարման ու նայիրյան աղջիկների հեզաճկում պարն եմ սիրում Սիրում եմ ես երկինքը մուկ, ջրերը ջինջ, լիճը լուսե, արևն ամռան ու ձմեռվա վիշապաձայն բուքը վսեմ Մթում կորած խրճիթների անհյուրընկալ պատերը սև ու հերամյա քաղաքների հազարամյա քարն եմ սիրում, ուր էլ լինեմ, չեմ մոռանա ես ողբացային երգերը մեր, չեմ մոռանա աղոտք դարձած երկաթագիր գրքերը մեր, որքան էլ սուր սիրտս խոցեն արյունական երգերը մեր, էլի ես ողբ ու արնավար իմ Հայաստան յարն եմ սիրում, իմ կարոտած սրտի համար ուրիշ ոչ մի հեքիաթ չկա, նարեկաց ու քուչակի պես լուսապսակ ճակատ չկա, աշխարհամսիս Արարատի նման ճերմակ գագաթ չկա։